Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Այս պահին ես զրուցում Պահական գործիչ 1995-99 թվականների ազգային ժողովի պատգամավոր Արամազ Զաքարյանի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Զաքարյան, մեզ միանալու համար։ Իշխանությունները շարունակում են հակարցախյան այս կարելի հակադրել, հա, կար 88-ին արցախյան շարժումը հակարցախյան շարժում Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Վերջերս պատգամավոր Գուրգեն Արսենյանը ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց, թե մենք իրավունք չունենք, մենք չպետք է 120 000 Արցախի բնակիչների համար վտանգենք 3 միլիոն հայաստանցիների հայերի կյանքը, եւ պետք է արցախցիներն իրենք իրենց գլխի ճարը տեսնեն, ըստ էության դա է իրենց դիրքորոշումը։ Ինչու սա ասվեց այս փուլում, հատկապես երբ այսօր Գուրգեն Արսենյան պնդեց, որ իր մտքից չի հրաժարվել եւ իր խոսքերը կրկնում է։ Սա վերջնական հրաժարում է Արցախից, ինչու ենց Գուրգեն Արսենյանի շուրթերով դա արվեց, ձեզ համար հասկանալի է դա, պարոն Զաքարյան։ Բարև ձեզ, նախ առաջին հերթին ուզում եմ իմ ողջույնները սղեմ Արցախի մեր հերոսական ժողովրդին, արդեն մոտ 2 ամիս է, նրանք ամբողջ հայ ժողովրդի արժանապատվությունը իրենց ուսերին վերցրած պայքարում են, որպեսզի գոնե մենք մնացածներս եւ Հայաստանում եւ Սփյուռքում ապրող հայերը գոնե մի փոքր իրենց մարդը զգան, որովհետեւ իրենց շնորհիվ է այսօր, որ ամբողջ աշխարհում հային գոնե ինչ որ չափով հարգում են։ Եթե մենք մինչեւ 18 թիվը ունեինք բավականաչափ հարգանք, հեղինակություն բոլոր տեղերը, այսօր այդ հարգանքն ու հեղինակությունը ոչնչացվել է, մտածված այդ լրտեսախմբի կողմից։ Եթե որոշ մարդկանց համար դա նորություն է, թե ինչ ասեց Գուրգեն Արսենյանը, ինձ համար նորություն չէ, դեռ 1996-97 թվականներից, երբ այդ գրչակը, այդ ծախու գրչակը, որը այսօր ներկայացնում է ամբողջ այդ լրտեսախմբին, եւ փորձում է ներկայացնել նաեւ հայ ժողովրդին, ի դժբախտություն մեզ, այդ թվերից ինքը հակաարցախյան քարոշչություն է տարել անընդհատ։ Հետևեք նրա հրապարակումներին այդ տարիների եւ ձեզ համար ամեն ինչ ակնհայտ կլինի։ Ինչու այս պահին ասվեց, որովհետեւ իրենք վերջնականապես արդեն Արցախից, այսպես ասած, իրենք ձեռքերը լվացել եւ մի կողմ են քաշվել, եւ սա նոր չէ։ Հիշեք, դեռ 19 թվականին, երբ հարցրեցին, թե ի վերջո ինչ եք բանակցում Ալիևի հետ, ինքը հեգնանքով եւ լկտիաբար հայտարարեց, ինչ պետք է, այն էլ բանակցում ենք։ Այսինքն նա բանակցում էր Արցախը հանձնելու հարմար պահի, ինչքան կվճարեն, երբ կվճարեն, իրեն անվտանգության երաշխիքներ կապահովեն, թե ոչ եւ այլն։ Այդ հարցերի մասին էր ինքը ընդամենը բանակցում, ուրիշ ոչ մի բան։ Հիշենք նաև այդ լրտեսախումբը ներկայացնող մի քանի այլ պատգամավորների ոչ վաղ անցյալում արտահայտած մտքերը. Բանակի մայկատրուսի գողացող եւ չգիտես թե ինչ պայմաններում գեներալի կոչում ստացած ինչ որ ոչնչություն հայտարարում է, որ ավելի լավ է Արցախը տանք, թե Հայաստանը տանք, որից հետո Զարամյալ մի ծեր ունի, որը չգիտես որտեղ է ինքը կռվել, ինչ կռվի է մասնակցել, ներկայանում է որպես արցախյան պատերազմի մասնակից, գետինը չի մտնում, արցախյան պատերազմի մասնակիցը նման հայտարարություն է անում, ասում է, բա ինչ էի կարծում, Հայաստանը իրեն չի կարողանում պաշտպանի, ինչպես պաշտպանի Արցախին, երբ 88 թվականին դեռևս մենք ոչ բանակ ունեինք, ոչ պետություն կար, 88-90 թվականներին մենք կամավորական ջոկատներով կարողացել ենք և Արցախը պաշտպանել, և Հայաստանի սահմանները պաշտպանել, հետագայում կարողացել ենք ազատագրել մեր պատմական տարածքները, և այսօր այդքանից հետո հայտարարություններ են անում, և հավատացեք, Բորիս, ես ուղղակի այդ տարիների էպիկենտրոնում լինելով և պայքարի և մարտական գործողությունների, ուղղակի խելագարության աստիճանի մարդ կարող է հասնել այս պայմաններում լսել նման հայտարարություններ։ Եթե դա արվեր 88-90-94 թվերին կամ մինչև 96-97 թիվը, փողոցում պարզապես նման մարդկանց
կներեք արտահայտությանը շանսատակ կանեին։ Սա խոսում է մեր արժեհամակարգի դեգրադացիայի մասին։ Այս կարճ ժամանակահատվածում սրանք կարողացան մեր ժողովրդին ընդհանրապես իր արժեհամակարգից զրկել, ոչնչացնել, ողնաշարը ջարդել։ Որտեղ նայում ես, որ ուղղությամբ նայում ես, բոլոր տեղերը ուղակի, ինչ ասեմ, աղետ է, մարդկային մտածելակերպի աղետ, ազգային արժեհամակարգ չկա, կա ընդամենը ստորակարշություն, կա ընդամենը մեկ կտոր հացի համար ամեն տեսակ նվաստացումների գնա և իրենց կողմից ի վերջո նաև, ասենք, միջազգային տարբեր հարթակներում ամենաստոր ձևով, ամենասոսկալի ու նվաստացուցիչ ձևով իրենց պահվածքով նաև ցույց են տալի, որ հայ ժողովրդի կերպարը այսպիսին է։ Միջազգային բոլոր հարթակներում մեզ գիտեք ինչպես են ճանաչում հիմա։ Ճանաչում են որպես ստախոս, որպես բանսարկու, որպես խառնակիչ, որպես ստոր արարած, որպես ինչ-որ ստրուկ, ինչ-որ մեկի և ամբողջ հայ ժողովրդին, ես սա ցավով եմ ասում, ամբողջ հայ ժողովրդին հիմա արդեն սկսել են այդպես գնահատել, որովհետև մեզ ներկայացնողները այդպիսին են։ Եվ ինչ էիք սպասում իրենցից, իրենք դա պետք է անեին, և ինչու հիմա, որովհետև, նայեք, ես հենց խոսքի սկզբից ասացի, որ երկու ամիս շարունակ մեր հայրենակիցները պայքարում են և մեր և իրենց արժանապատվության և իրենց և մեր անվտանգությունը ապահովելու համար 120,000 արցախցիներ այսօր 12-13 միլիոն հայության համար միայնակ պայքարի է դուրս եկել, իսկ պետությունը, որ մենք կառուցել ենք, ստեղծել ենք մեծ կորուստների գնով, այսօր շանու ելի բաժին է դարձել և ամեն տեսակ չկայացած մարդ կարող է ներկայացնել մեր պետությունը։ Սա ես ցավով եմ ասում և բոլորիս խայտառակությունն է։ Պարոն Զաքարյան, դեսեք, հետաքրքիր իրավիճակ է, Թուրքիայում երկրաշարժ տեղ ունեցավ, բնական աղետ է, իհարկե աղետը թշնամու պարագայում էլ աղետ է, որը մեկի ուրախանալու տեղ չկա, չգիտեմ, ասելիք չկա այդ տեղ, բայց հետաքրքիր մի իրավիճակ է, ինչ առումով, դրանից ընդամենը մեկ շաբաթ 8 օր առաջ նույնպիսի ուժգնությամբ երկրաշարժ եղավ Իրանում, իհարկե հետևանքները այդպեսին չեղան, բայց եղան մեկ տասնյակից ավել զոհեր, հազարավոր վիրավորներ և Հայաստանի իշխանությունները մեզ բարեկամաբար տրամադրված Իրանին ոչ ցավակցեցին, ոչ օգնություն առաջարկեցին, հա, և մենք տեսնում ենք այն ճանասիրությունը, որը իրենք ցուցաբերում են Թուրքիայի նկատմամբ, էլ եմ ասում, աղետի հարցը մի կողմ եմ դնում, ինձ համար միևնույնն է, աղետը որտեղ է եղել, բնական, ինչու են իշխանությունները ճանասիրության փորձում դուր գալ Թուրքիա։ Ես նայում եմ այդ իշխանության աջակիցներին կամ խոսափողներին, հա, անգամ իրենց տեքստում մարդասիրության հանգամանք չկա, ասում են, այ որ թուրքերին մի հատ օգնություն ուղարկենք, իրենց վերաբերմունքը փոխվի, արդյոք թուրքերը 50-60 կամ 100 հայ փրկարարների գնալուց հետո որոշելու են Թուրանի ծրագիր չանել, չգիտեմ, Սյունիքի միջանցքը չվերցնել և ընդհանրապես մոռանալ հայ ժողովրդի նկատմամբ թշնամանքը։ Սա մանկամտություն չէ, այս մանկամտորեն տարածվող թրքասիրություն չէ, որովհետև լավ աղետ էլ կարելի էր ցավակցել, բայց կարծել թե 50-100 հայ փրկարարները թուրքերի մտադրությունները փոխելու են, կարծում առնվազն մանկամտություն է։ Շատ մեղմ եք արտահայտվում, Բորիս, նախ պետք է ասեմ, որ այսօր մենք Հայաստանում չունենք իշխանություն։ Իշխանություն բառը ես չեմ օգտագործում, որովհետև իրենք ուղակի դիվերսանտներ են, Թուրքիայի և Ադրբեջանի կողմից կառավարվող դիվերսանտներ են, պարզապես ի դժբախտություն մեզ և ի ուրախություն Թուրքիայի ու Ադրբեջանի, իրենք այսօր նստած են Հայաստանի կառավարման վահանակի վրա, Հայաստանը կառավարողները իրենք են դարձել, սրա մեջ նաև մեծ մեղք ունեն նախկին բոլոր իշխանությունները, ես օբյեկտիվ եմ, ես պետք է ասեմ ճշմարտություններ, որոնք ակնհայտ են, և հետևանքը մենք անընդհատ պետք է տեսնենք այսպիսի խայտառակություններ։ Ինչու
Պարսկաստանին օգնություն կամ ցավակցություն չուղարկեցին, որովհետև իրենց տերերը իրենց թույլ չեն տվել։ Իրենց ասվածը ինչ պետք է անեն եւ իրենք անում են այն, ինչ իրենց տերերից կողմից հանձնարարված է։ Սա առաջին դեպքը չէ, որ ամբողջ աշխարհի առաջ այս ժողովրդին սրանք նվաստացնում են։ Հրաշալի հնարավորություններ ընձեռնվել Թուրքիայի երկրաշարժի շնորհիվ եւս մեկ անգամ ստորանալու իրենց տերերի առաջ, եւս մեկ անգամ կծնելու եւ եւս մեկ անգամ ստորացնելու հայ ժողովրդին։ Եկեք լինենք իսկապես եւ մարդասեր, եւ օբյեկտիվ, եւ որևէ մեկը, որևէ ազգ կամ որևէ անհատ բնական աղետներից ապահովագրված չէ, եւ ինչպիսի արհավիրքներ կարող են տեղի ունենալ, դա նույնպես հայտնի է, եւ որ ոչ մեկս չպետք է ուրախանանք, անգամ եթե քո ճշնամու հետ է կատարվում դա, բայց գոնե պետք է բարոյականության որոշակի չափանիշներ պահպանվի։ Ում ես փրկարարների ջոկատ ուղարկում, նրանց, որոնք որ բայրակթարներով մեր զինվորներին 18 տարեկան, 20 տարեկան մեր ծաղի սերունդը ոչնչացնում էին եւ հպարտանում եւ ուրախանում, ում ես դու օգնության ձեռք մեկնում այն պետության ղեկավարին, որը պատերազմից 1-2 շաբաթ առաջ հայտարարում էր, որ հայերը մեր պապերի սրի վրա մնացած մսի կտորներ են 1915 թվականից հետո, եւ մենք մեր պապերի սուրբ գործը ավարտին կհասցնենք։ Մարդը ընդհանրապես կենթանուց տարբերվում է հիշողությամբ։ Եթե այդ հիշողությունը նա չունի, ուրեմն նա անգամ կենթանուց էլ ցածր մակարդակի արարած է դառնում։ Կենթանիները ընդհանրապես նույնիսկ բնության մեջ որևէ վտանգի դեպքում կամ համախմբվում են բոլոր իրենց հնարավորություններով պաշտպանական բնազդով պաշտպանվելու կամ ինչ որ ուղղությամբ փախնում են այդ արհավիրքից։ Այսօր այս, ինչպես ասեմ ձեզ, որ շատ վիրավորական խոսքեր չարտահայտեմ, այս ընդոծինները մեր ազգին, մեր ժողովրդին նույնիսկ այդ մակարդակի, ցածր մակարդակի են հասցրել։ Եվ սրանք բոլորը ինչ որ կատարվում է, ես ոչ թե կասեի օրինաչափություն է, այլ սա պետք է այսպես էլ լիներ, որովհետև մենք ինքներս թույլ ենք տվել, մենք ինքներս մեր լռությամբ, մեր անտարբերությամբ, մեր մասնատմամբ այսօր մեր հասարակության մեջ ամենամեծ ցավը, ամենամեծ վտանգը նաև որ բոլորը մասնատված են, տեսակների բաժանված, ըստ բնակության վայրի, ըստ պուսակցության, պուսակցական պատկանելության եւ այլն, այդ տեսակների բաժանումով ինքը կարողանում է իր չար գործը անել։ 15 հրաշալի հրաշք զինվորներ մենք փորձրեցինք, իդեպ սա նույնպես պլանավորված դիվերսիա էր։ Չգիտեմ ներսի թե դրսի, իհարկե ներսի մասնակցությունը անպայման եղել է եւ կարող է նույնիսկ ավելի բարձր մակարդակի հանձնարարություն է եղել։ Եվ այդ 15 զինվորների զոհվելու կապակցությամբ որևէ ցավակցական արտահայտություն, որևէ սկո օր նույնիսկ չհայտարարվեց, իսկ այսօր անմիջապես հենց առավոտյան միանգամից ամբողջ իր կյանքի նպատակն է դարձնում եւս մեկ անգամ կծնելու, ստորանալու Թուրքիա առաջ։ Այդ թուրքը չի փոխվելու, որքան էլ կծնես։ Իհարկե իրենք իրենց, նորից եմ ասում, պատվերն են կատարում, իրենց ինչ հանձնարարված է դա են կատարում, մենք պետք է կարողանանք համախմբվենք, ի վերջո կարողանանք իրենց ինչքան շուտ հեռացնենք այդ վահանակից կառավարման, այնքան մեր գորուսները քիչ կլինեն։ Ես պետք է մի փոքր պատմական նաև հիշողության իմաստով հետ գնամ 100 տարի, հիշեք, 1920 թվականին, 102 տարի, 1920 թվականին, երբ ուրեմն սովետական կարգեր հաստատվեց Հայաստանում, նոյեմբերի վերջերն էր, իհարկե բոլշևիկները բռնությամբ զավթեցին Հայաստանի անկախ հանրապետության տարածքը եւ ստեղծեցին բոլշևիկյան Հայաստան, սովետական Հայաստան, խորհրդային Հայաստան,
2-3 ամիս հետո 21 թվականի փետրվարի 18-ին ինքնաբուխ ժողովուրդը ապստամբեց։ Այն ժամանակ 2-3 ամսվա ընթացքում բոլշևիկյան կառավարիչները հասցրել էին գլխատել մեր մտավորականներին, հասարակությանը զինվորականներից և մտավորականներից գլխատել էին։ Ժողովուրդը այդ 3 ամսվա ընթացքում իրենց իշխանության այնպիսի սոսկալի վիճակի էր հասել, որ ինքնաբուխ գառնից սկսվեց ապստամբությունը։ Ես չեմ ցանկանա, որ այս նույն ինքնաբուխ ձևով մեր ժողովուրդը հասնի այն լինել չլինելու սահմանագծին, նոր քաոսային պայքար սկսվի։ Ես միշտ էլ կոչ եմ արել, հիմա էլ նույնպես իմ ընկերները այդ գործով բավականաչափ աշխատանք են կատարում, համախմբվեք, համախմբվեք և մի բան ունեք ընդամենը անելու՝ հեռացնել այս լրտեսախմբին Հայաստանի կառավարման վահանակից։ Ես չեմ ասում պետական կառավարման, որովհետև իրենք որպես այդպիսին իմաստ չունի իրենց պետության հետ համատեղել։ Իրենք նստել են այդ վահանակի վրա և ինչպես ուզում են այնպես կործանման են տանում մեր երկիրը։ Որքան շուտ կարողանանք հեռացնենք, այնքան մեր կորուստները քիչ կլինեն։ Եվ ինչի եմ ես նորից պետք է կրկնվեմ, թույլ տվեք ասեմ, որ ինչի եմ ասում համաժողովրդական ընդվզման և իհարկե նպատակային հեռացնել և կառավարությանը և ազգային ժողովին։ Այդ ազգային ժողովում որևէ անելիք չկա, որևէ հույս մի կապեք դրանց հետ։ Իրենք նույնպես պատվեր են կատարում մեկ մարդու։ Հայաստանում կառավարման բոլոր համակարգերը ոչնչացված են։ Ոչ իրավական դաշտ գոյություն ունի, ոչ օրենսդիր դաշտ գոյություն ունի, ոչ էլ կառավարություն ու գործադիր իշխանություն։ Կամ մեկ մարդու քմահաճույքներ, որը կառավարում է Թուրքիայից և Ադրբեջանից, և ինքը Հայաստանը տանում է ուղիղ կործանման։ Եթե ես նորից անցած անգամ ձեր եթերի ժամանակ ասացի, սպասում եք, որ մի օր էլ առավոտ լույսը բացվի կամ կառավարության նիստի ժամանակ, կամ էլ գնա ազգային ժողով հայտարարի, որ ես հստակորեն և արժանապատվորեն կատարելով, բարեխղճորեն կատարելով Էրդողանի և Ալիևի հանձնարարությունները, Հայաստան պետությունը կործանել եմ, այլևս Հայաստան պետություն գոյություն չունի։ Դրան եք սպասում, ուղիղ տանում է դրան։ Սիրելիներս, հասկացեք, որ մենք ապաղելու ժամանակ չունենք։ Զաքարյան, եւ վերջում ինձ մի հարց հետաքրքրող փորձուն է հյուրերիցս այդ պատասխանները ստանալ։ Ըստ էության, այո, թուրք-ադրբեջանական հետքը մի կողմ, արտաքին գլոբալ խաղացողներն էլ դեմ չեն Նիկոլ Փաշինյանի մնալուն այս իշխանության ղեկին։ Արդյոք հնարավոր է ունենալ այնպիսի համախմբում, որը անգամ առանց արտաքին աջակցության թույլ կտա հեռացնել Նիկոլ Փաշինյանին։ Բորիս, ես նորից պետք է մեր պատմությունը մեջ բերեմ։ 1918 թվականին նույնպես որևէ արտաքին խաղացող չէր ցանկանում, որ Հայաստանը ինչ-որ ձև կարողանա պայքարի իր գոյության համար։ 18 թվականի ուրեմն Սարդարապատի հերոսամարտը Մայիսյան, մենք ինքներս միայն մեր բանակի, մեր կամավորականների և մտավորականների ու զինվորականների, որոնց նաև ավելի շատ կարելի է ասել կաթողիկոսը դարձավ այդ խթանիչը, որ համախմբվեցին և կարողացան ամբողջ աշխարհի առաջ ապացուցել, որ հայը եթե ելնում է պայքարի, նա կարող է հասնել հաջողության։ 1988 թվականին որևէ պետություն, խորհրդային միությունը կամ արտաքին որևէ այլ պետություն չէր ցանկանում, որ Հայաստանը Արցախյան ազատամարտում հաջողություններ ունենա։ Բայց մենք հույսներս դրեցինք մեր վրա, մեր համախմբման միջոցով կարողացանք հասնել հաջողության։ Ի վերջո այն մարգարեական խոսքերը, որ Չարենցն է ասել, ով հայ ժողովուրդ, քո փրկությունը քո հավաքական ուժի մեջ է, դա ոսկե կանոն է մեզ համար, դա ապացուցված է պատմականորեն, և այսօր առավել քան երբևէ մենք դրա կարիքն ունենք։ Պարզապես հասկանալ է պետք, որ որևէ մեկը մեր հարցերը, մեր անվտանգությունը չի ապահովելու, լինի դա Ռուսաստան, լինի դա Ամերիկա, լինի Եվրոպական միություն կամ որևէ այլ պետություն, մենք ընդամենը կարող ենք ունենալ դաշնակիցներ
այնպիսի պետությունների հետ դաշնակցային հարաբերություններ, որոնք նույնպես ունեն լուրջ խնդիրներ մեր ճշնամիների հետ։ Իսկ այդպիսի պետություններ բավականաչափ կա մեր տարածաշրջանում. Սիրիան, Իրանը, Իրաքը, Հունաստանը, Բուլղարիան, ի վերջո կարող ենք մենք այդ համախմբման միջոցով դաշնակիցներ ունենալ նաև։ Եթե մենք ոտքի կանգնենք, մեր արժանապատվությունը պաշտպանենք, հավատացեք, մեզ կհարգեն, մեզ հետ հաշվի կնստեն։ Այսօր այս լրտեսախմբի քայլերի շնորհիվ ես նորից եմ կրկնում, մեզ ամբողջ աշխարհը ճանաչում է որպես ստորացված, նվաստացված, ստորակարշ, տեր մանյեկող, ստրուկի հոգեբանությամբ ապրող ինչ-որ ժողովուրդ։ Եվ բնականաբար մեր հետ կվարվեն այդպես։ Հասկանալի է, պարոն Զաքարյան, շնորհակալ եմ մեր ժամանակ տրամադրելու և մեր հարցերին պատասխանելու համար։ Ես հիշեցնեմ, որ զրուցում եի Արամազ Զաքարյանի հետ, իսկ ձեզ պետք է խնդրեմ բաժանորդագրվել մեր ալիքին և տարածել նաև այս քննարկումը։ Շնորհակալ եմ, տեսնում, պարոն Զաքարյան։ Շնորհակալ եմ։